Երևանի Ավան վարչական շրջանի Աճարյան փողոցում գտնվող ճարտարագիտական համալսարանի նախկին շենքային համալիրը, որտեղ այժմ տեղակայված են 3 տարբեր ընկերություններ, Kendall Synchrotron-ային ճարագայթման օգտագործմամբ գիտական հետազոտությունների կենտրոնը, Տերնոպոլի ազգային տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղը և UNESCO-ի ամբյոնի բժշկակենսաբանական միջազգային կենտրոնը զրկվել է ասֆալտապատ ճանապարհից։ Մի քանի տարի առաջ Երևանի քաղաքապետարանը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային է վաճառել հողատարածք ներառյալ դեպի այս համալիրը տանող հասարակական նշանակության ասֆալտապատ ճանապարհը։ Արդյունքում գիտաշխատողներն ու ուսանողները 1 տարուց ավելի է, ինչ շենքային համալիր են հասնում մի քանի 100 մետր ձգվող հողային փոշոտ ճանապարհով, իսկ անձրևային եղանակներին, ցեխերի ու ջրափոսերի միջով։ Շատ վատ է, օրեկան մեքենա ճարտում։ Պարոն Ռաֆիկը Տերնոպոլի ազգային տնտեսագիտական համալսարանի 2 երթուղայիններից մեկի վարորդն է։ Համալսարանի կողմից հատկացված Ռաֆ Մագնիշի մեքենայով օրական մի քանի տասնյակ անգամ ուսանողներին և դասախոսներին տեղափոխում Աճարյան փողոցի սկզբնամասից մինչև համալսարանի շենք ու հակառակողությամբ։ Բաբշե գոչ են դժգոհ։ Ինչու՞։ Ելը բայց սես ցեխ անձրևներին ամառն է փոբանը, փոշի գալիս են կեղտոտ ու մենք դրանք։ Ճանապարհի բարդությունն ասենք փոշի, քար։ Փոշի ալերգիա։ Մի քիչ հարմար չի։ Գումարած են աշխատողների մեքենաներին են փչանում։ Մեծ մասը մեքենա ունենս կես ճանապարհի մարդ չեն գալիս։ Երեխան է շաբաթը 1 փոշի կան փոխում։ Բարսը կաբլուկով փոշի։ Դու գիտես ինձ ամեն մեծ ծախս չի էլի, էս 20 ցանեմատ էս միզերնի ծախս անհարմար է։ Մեծ խնդիր է։ Ժամանակա լինում, ասենք մարշրուտն ու ժամերը չի համընկնում մեր գալուն, ասենք ստիպված ոտով պետք է գնանք։ Իսկ դա մեծ դժվարություն, նամանավանդ այս եղանակներին, այսինքն ձունա գալու հեսա մեծ խնդիր է։ Նրանք, ովքեր մեքենա ունեն, բողոքում են մեքենայի արագ շարքից դուրս գալուց, ովքեր չունեն, առողջությանը հասցված վնասներից ու անհարմարավետությունից։ Ես դու մեք չգիտենք ոնց գնանք, որ անձրևել գալիս է մանավանդ շատ այս շենքը որտա, այս շենքի ուղությամբ ճանապարհը գնում էր, այն մեքենաների մոտ թեքվում էր վերև։ Լայն, բանի, այն խորտայի ժամանակվա 20 մետր լայնությամբ ճանապարհ էր, ասֆալտ էր։ Այդ մնացել է այս դաշտի տակ, կանաչ դաշտի տակ։ Սա արհամարական վերաբերմունք է նվազագույն աշխատավարձով գիտությանը նվիրված գիտաշխատողի նկատմամբ։ Սա լուրջ հարված է գիտությանը, ասում է UNESCO-ի գիտական կենտրոնի ավագ գիտաշխատող Հրաչյա Սարգսյանը։ Լավ, միտ էս երկրում գիտությունը գնահատող ղեկավարություն չկա, ինչ անշանակում աչքի առաջ 1.5 տարվա ընթացքում մենք ողջունենք իհարկե ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոնը շահագործման հանձնվում, միաժամանակ մի քանի 100 ուսանողներ ու հարյուրավոր գիտական աշխատողներ այս անհարմար ճանապարհով ամեն օր առավոտյան գալիս, երեկոյան գնում են։ Մեր կենտրոնը տարեկան ընդունում է ավելի քան 100 արտասահմանցի գիտնականների, որոնց մոտ մենք ուղակի ամաչում ենք, ասում է UNESCO-ի ամբյոնի վարիչ Ցիներիկ Հայրապետյանը։ Մենք ամաչում ենք, երբ որ հյուր է գալիս մեր մոտ, մենք ամաչում ենք, որովհետև բերում ենք այդ փոշիները ցեխերի միջով։ Փոշիի մեջ դռները փակում ենք, պատուհանները փակում ենք, որ մենք ուրեմն գործիքներ ունենք, ճշգրի չափման գործիքներ ունենք, որ չփոշոտվի։ Մի այլանդակ իրավիճակ է, որ թե էկոլոգիական տեսակետից, թե էթիկայի տեսակետից և հանրապետության խայտարակությունն է։ Կենտրոնն անգամ հետաձգել է հոկտեմբերին կայանալիք գիտաժողովը, հույսով, որ մինչև գարուն վիճակը կշտկվի։ Մինչև այդ ասում էին անձրևները վերջանա, կանենք, ամառը եկավ, նորից մոռացան։ Ցիների Քարապետյանի խոսքով գիտական ու գիտակրթական այս 3 հիմնարկները հայտնվել են այս վիճակում նախկին քաղաքապետ Երվան Զախարյանի մեղքով։ Ասֆալտապատման պարտավորություն ֆուտբոլի ֆեդերացիան չունի։ Քաղաքապետարանը վաճառել է այդ տարածքը ֆուտբոլի ֆեդերացիային եւ չի նշել, որ կա հասարակական ճանապարհ ասֆալտապատ։ Եվ ֆեդերացիայի ղեկավարությունն էլ ասում է, մենք հողատարածք ենք վերցրել, պարտավորություն չունենք, որպեսզի քաղաքապետարանի սխալը ուղենք։ Ուրեմն քաղաքապետարանը պիտի իր սխալը ուղի և այդ ճանապարհը վերականգնի։